Երկուսու կես ժամից կսկսվի մեր ֆուտբոլային հավաքականի ամենակաղաքական հանդիպումը Թուրքիայի Ինտրանու հետ։ Չնայած Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը եւ մեր թիմի նորանշանակ մարզիչը մեծ հույս ունեին, որ խաղը ապակաղաքական կլինի, մեր հավաքականի 12-րդ խաղացողը երկրպագուների բանակը քաղաքական լիցքերով է շտապել Վազգեն Սարգսյանի անվան ստադիոն։ Այնտեղ է նաեւ իմ գործընկեր Էդգար Ղուշյանը, միանանք նրան։ Էդգար, բարի երեկո։ Էդգար, դու մեզ լսում ես։ Բարի երեկո, Լարա, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ 2:30 ժամից կսկսվի Եվրո 2024 սովորականորման փուլի Հայաստան-Թուրքիա դիմակայությունը։ Ինչպես արդեն հայտնի է, թուրքերն առանց երկրպագուների են եկել։ Երևան, մերոնք էլ պատասխան խաղին առանց երկրպագուների կգնան Թուրքիան։ Երեք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը հայտարարել էր, որ 2008-2009 թվականներին Հայաստան-Թուրքիա հանդիպումներն անցել են գերքաղաքականացված մթնոլորտում, ինչն էլ խանգարել էր մեր հավաքականին։ Այսօրվա խաղը չպետք է քաղաքականացվի, կարծում է Արմեն Մելիքբեկյանը։ Նույն կարծիքն է նաև մեր ընտրանու նորանշանակ ուկրաինացի մարզիչը, նա հույս ունի, որ պայքարը զուտ մարզական բնույթ կունենա։ Այս պահին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնի դիմաց Հայաստանի հիդրոշը ձեռքերի, մեծ թվով ֆուտբոլասերներ, երկրպագուներ, նաև մեր ընտրանու ֆան ակումբներ են հավաքվել։ Քիչ առաջ զրուցել են Credicals ֆան ակումբի ներկայացուցիչների հետ, որոնց են միացել նաև Կավուրշի, Թեղուտ գյուղի ֆուտբոլիստաներն ու մարզիչը։ Այլուրը մեկ ամիս առաջ պատմել են նրանց մասին։ Այս պահին առաջարկում եմ լսել երկրպագուների ու Տավուշ սպորտային ակումբի փոքրիկ ֆուտբոլիստների հետ զրույցներից հատվածներ։ Կախատիշներն է, որ Հայաստանը հաղթելու է, Միչախչյանն է գոլ աղբելու։ Շատ կցանկանանք Հայաստանը հաղթի, կկանգնենք Հայաստանի դարպասապայի կողքին, համաձված եմ, որ կարող է Բարսեղյանը գոլ խփել։ Իմ ամենասիրած ֆուտբոլիստն է Հայաստանից Էրիկ Մխիթարյանը։ Ես շատ եմ ցավում իր համար, ուզեմ, որ ինքը Հայաստան էլի շարունակի իր կարիերա։ Մխիթարյան ջանարի խաղա, որ Հայաստանը գոնե մի քիչ շանսեր ունենա։ Մենք գիտենք Հայաստան-Թուրքիա ինչ կա մեր մեջ, բայց մեր երազանքը այսօր լավ կլինի Հայաստան համար, որովհետև իրան երկրի մեջ է ու Թուրքիան եկել է, անպայման ես հաղորդել եմ երեկվա, որ Հայաստան կգրեն։ Թուրքիա պայքարի մինչև վերջ, հաղթանակը ամենակարևորն է մեր համար, ու ես անձամբ կարող եմ նշել, ես հիմնականում բնակվում եմ Գերմանիայում, ու հատուկ ես խաղ համար տեղափոխվել եմ այստեղ նայելու համար, ու հատուկ այդ ոգևորված եկել ենք այսօր շատ ենք լինելու, ու ամենակարևորը հաղթանակն է, հաղթանակ մինչև վերջ։ Խաղը ավելին է, քան ուղղակի ֆուտբոլը կամ ուղղակի հանդիպումը Հայաստանի եւ ինչ-որ հավաքականի միջև, սա ֆուտբոլը ճակատամարտ է, մի բան էլ ավել, եւ այսինքն այն երանգը, որ չի ուզում տրվի այս խաղին, այդքան էլ համաձայն չեմ։ Այո, սա ավելին է, քան ֆուտբոլը, սա ավելին է, քան հանդիպումը, սա հանդիպումը թշնամիների հետ։ Լարա, հարգելի հեռուստադիտողներ, Հայլուրը շարունակում է աշխատանքը Վազգեն Սարգսյանի անվան ստադիոնի տարածքից դուրս։ Ցավոք, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան մերժել է հավատարմագրել մեր նկարանող խմբին, պատճառաբանելով, թե առավելությունը տվել են բուն մարզական լրատվամիջոցներին և պարբերաբար Հայաստանի հավաքականի ու տարբեր տարիքային հավաքականների հանդիպումները լուսաբանած լրատվամիջոցներին։ Պարզասած, ֆեդերացիան հավատարմագրել է իր սրտի լրատվամիջոցներին։ Ինչևէ, մենք շարունակում ենք աշխատել այստեղից, նոր մանրամասներ լինելուն պես կրկին կմիանանք։ Լարա, շնորհակալ եմ Էդգար, սիրելի հայրենակիցներ, Էդգարը շարունակելու է հերթապահել ստադիոնի տարածքում, նրան դեռ կմիանանք։